Ընդդիմությունն արդեն տևական ժամանակ անհնազանդության ակցիաներ եւ ցույցեր է իրականացնում Երևանում եւ մարզերում։ Ի սկզբանե ընդդիմադիրները հայտարարել էին, որ ցույցերը իբր խաղաղ բնույթ են կրելու։ Վերջին օրերի իրադարձությունները ցույց են տալիս, որ ընդդիմադիրները խաղաղ ցույցերի մասին լրիվ այլ պատկերացում ունեն, որը քաղաքակիրթ պատկերացումներից խիստ տարբերվում է։ Վերջին օրերին համացանցը ուղղակի ողողված է տարբեր տեսագրություններով, որոնցում ակնհայտ է ընդդիմադիրների ագրեսիվ պահվածքը սովորական քաղաքացիների նկատմամբ։ Պատկերու եք ցաներ տանջակների եկեք, ցաներ տանջակների եկեք։ Սազգային ժողովի падգամավոր Հայաստան Դաշինքը ներկայացնող Գեղամ Նազարյանի խոսքերն էր ուղված այն քաղաքացիներին, որոնք տարբեր պատճառներով չեն միանում բողոքի ակցիաներին։ Իրենց չմիացող քաղաքացիներին ընդդիմադիրներն ավտոշարասյուներից տարբեր հայհոյանքներ եւ վիրավորական ժեստեր են ցույց տալիս, երբեմն նաեւ բռնության կոչեր անելով։ Բռնության ամենաթարմ դեպքը գրանցվեց մի քանի օր առաջ Գյումրիում, երբ մի խումբ երիտասարդներ դաժան ծեցի ենթարկեցին տարեց մարդկանց։ Տարեց մարդկանց ծեցի ենթարկած երիտասարդների նկատմամբ ոստիկանությունում համապատասխան նյութեր են կազմվել։ Իրավապահ մարմինները վերջին օրերին բազմաթիվ գործեր են հարուցել բռնության դեպքերով։ Այս փաստերից հետո բավական ուշագրավ է ընդդիմության արձագանքը տեղի ունեցած բռնություններին։ Այս ճամբարից հնչում են տարբեր արդարացումներ եւ իրականությունը այլ լույսի տակ ներկայացնող հայտարարություններ։ Գյումրիում տարեցների ծեցի ենթարկած երիտասարդներից մեկը նույնիսկ կատարվածը ներկայացնում է թեթև քաշքշուկ, որն իբր հրահրել են պապիկները։ Բրդբրդոց է եղել, իրաց մոտից է ձվերը ուղակի վերցրե, խփել ենք այդեղ գետնի վրա ու բրդբրտել ենք, ասել ենք ամոթը տարիքով մարդ են։ Ծրագրային եւ գաղափարական սնանք վիճակում գտնվող ընդդիմության համար բռնությունը դառնում է հիմնական գործիքը։ Այսօրվա ընդդիմադիր դաշտի քաղաքական ուժերը առաջնորդվում են նույն գործելավոճով, ինչը նրանցից շատերն անում էին, երբ իշխանության ղեկին էին։ Այն ժամանակ ծեցում, հայհոյում եւ վիրավորում էին իրենց ընդդիմախոսներին, իսկ այսօր արդեն իշխանությանը եւ այն քաղաքացիներին, որոնք չեն միանում այսօրվա ակցիաներին։ Տվյալ քաղաքական ուժերի գործելավոճը նույնն է, նույնը չէ արդեն, սակայն Լաոյի վերաբերմունքը տվյալ ուժերի նկատմամբ։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։